Երբ վարչապետը հայտարարեց, որ 9-րդ ծրագրով կառավարության, որը որ պետք է աջակցություն ստանան խոցելի խմբերը, աջակցություն են ստացել մարդիկ, որոնք որ իրենց բանկային հաշիվների վրա ունեին 20 միլիոն դրամից ավելի ավանդ կամ 1 միլիարդ դրամից ավելի ավանդ եւ կոնկրետ թվեր նշեց, օրինակ 50 հոգի կամ 70 հոգի, դա հիմք տվեց ենթադրելու, որ այդտեղ խախտվելա բանկային գաղտնիքը։ Եվ դրա հիման վրա սկսեցին արվել որոշակի հայտարարություններ, որ Հայաստանում բանկային գաղտնիքը պաշտպանված չի, մեր բանկային համակարգին վստահել չի կարելի եւ այլն։ Ուրեմն շատ դեպքերում մարդիկ կարող են իրոք նման կարծիք ունենալ, որ կասկած կարող է լինի, որովհետև մանրամասնորեն չեն տիրապետում այդ ամբողջ ընթացակարգերին, բայց որոշ դեպքերում այդ ամեն ինչը արվում էր ակնհայտ միտումնավոր, որպեսզի մարդկանց մոտ տպավորություն առաջանա, որ իշխանությունը զբաղված է կոնկրետ օրենք խախտելով, բանկային գաղտնիքի մասին օրենքը։ Հիմա շատերին հետաքրքիր է, թե իրոք այդ ոնց տեղի ունեցավ, ինչպես տեղի ունեցավ, որ իմացան, թե շահառուներից քանիսը ունեն 20 միլիոն դրամից ավելի ավանդ կամ 1 միլիարդ դրամից ավելի ավանդ։ Ես ուզում եմ այդ հարցի հստակ պատասխանը տալ, որ մարդկանց մեջ լրացուցիչ կասկածներ չմնան։ Ուրեմն յուրաքանչյուր անձի ունեցած ավանդի մեծությունը, նրա հաշիվների շարժը, նրա վերցած վարկերի ծավալը, այս ամեն ինչը իրոք հանդիսանալով բանկային գաղտնիք ու որևէ մեկը չի կարող առանձին անձի վերաբերյալ տվյալներ ունենալ։ Բայց ամփոփ տվյալներ պետական մարմինները ու ոչ միայն պետական մարմինները, այլ նաև լրագրողները կարող են հարցում անել եւ ստանալ։ Տվյալ պարագայում բանկային համակարգը կարող է ամփոփ տեղեկանք պատրաստել եւ ներկայացնել, թե իրենց միջոցով, ասենք կոնկրետ բանկի օրինակով վերցնենք, X բանկը, X բանկի միջոցով աջակցություն է ստացել 30,000 շահառու։ Ինքը կարող է տեղեկանք ներկայացնել եւ ասի, այդ 30,000 շահառուների մեջ քանի հոգի կան, որ ունեն 10 միլիոն դրամից ավելի ավանդ, քանի հոգի կան, որ ունեն 20 միլիոն դրամից ավելի ավանդ, քանի հոգի կան, որ ունեն 1 միլիարդ դրամից ավանդ, առանց կոնկրետ ավանդատուներին իդենտիֆիկացնելու, առանց առանձին մարդկանց հաշիվների շարժի մասին տեղեկացնելու, դա ամփոփ ինֆորմացիա է, որը կենտրոնական բանկը պարբերաբար ավանդների, վարկային հաշիվների, վարկառների վերաբերյալ հրապարակում է։ Ես նայում եմ նաև որոշ մեկնաբանություններ, որ վարկառուների կամ ավանդատուների թվի ու ծավալների վերաբերյալ տեղեկատվությունը բանկային գաղտնիքը, ընդ որում նման հայտարարություն անում են մարդիկ, որոշ մարդիկ, ովքեր որ երկար տարիներ զբաղեցել են պատասխանատու պետական պաշտոններ, ես ուզում եմ ասել, որ նման բան չկա, եւ ավանդատուների ընդհանուր թիվը առանց իդենտիֆիկացման որոշակի տվյալներ ներկայացնել ոչ միայն բանկային գաղտնիք չի, այլև անհրաժեշտ ինֆորմացիա է, որպեսզի պետությունը կարողանա ճիշտ քաղաքականություն մշակի եւ ճիշտ որոշումներ ընդունի։ Ինչ վերաբերում է մնացած աջակցության ծրագրերի մասով, օրինակ կոմունալ վճարների եւ այլն, այդտեղ էլ մի քանի տարբերակներ կան, որ համեմատելով աջակցություն ստացածների ընդհանուր թիվը ու Հայաստանում ավանդատուների ընդհանուր թիվը, կարող եք ինքներդ համոզվել, որ այդտեղ տարբերակ չկա, որ մարդիկ չլինեն, որ ունեն ավանդ եւ միաժամանակ դրամական աջակցություն են ստացել։